ստացի doch մենք կարողինés օգեբանական զորութների ծրագրով այս គիրակի արաբոթյան ժամը 10:30 -10, ինչպես սովորաբար կրկին միանում ենք ձեզ եւ նորից կյանքի մարզային փոխաբերությունների քին տղամարդ աշխարի թեմաներն են նյութերն են այս Ձေသե դեկտոր Գագիկ Մելքոնյանը Շանթ հերոստանգերության եթերով հոգեբանական զրույցներ։ Յուրականջուրջ Կիրակի հանդիպելով եւ օրվա թեմայի շուրջ ծավալելով մեր զրույցը, ուղղակիորեն նպատակ են դերապնդում որոշակիորեն տեղեկացնել ձեզ ընտանիքի մարտկային փոխհարաբերությունների ներքին ընտանեկան դաշտում նշբությունների, մանդրամասնությունների որոշակի հոկեբանական առանձնահատկությունների։ Ընդհանապես, Քին տղամարդ փոխարաբերությունների աշխարհը բավականին խորն է եւ բազմաշերտ։ Ցանկացած Քին, ինչպես եւ ցանկացած տղամարդ, իր ներսում իր հոկեգան աշխարհում ունի որոշակի անհանգստություններ, շփումների ընդհացում, որոշակի մտահոգություններ եւ փնտրում է դրանց լուծման ուղիները։ Մարշտ մաշտուհի կան աշխար։ Այսօրվա մեր զրույցի առարկան, որը քիչ հետո կներկայացնեմ ձեզ, կին տղամարդ փոխհարաբերություններում հատկապես եւ առանձնապես կարեւոր եմ համարում, որովհետեւ երբ դուք իմանաք զրույցի վերնագիրը, ինքներդ նույնպես այդպես կկարծեք։ Կին տղամարդ փոխհարաբերություններում մեր այսօրվա զրույցի թեման բավականին, ինչպես քիչ առաջ ասեցի, առանձնահadouգ է spice-ով։ Մեր օրվա զրույցի նյութն է Խանդ։ Խանդ։ Տեսեք որքան առաջին հայացքից սովորական հաճախ լսվող, բայց ըստեղության որքան չբացահայտված կամ հաճախ հանդիպող, ամենուր հանդիպող, միշտ հանդիպող, ցանկի բոլոր տարիներույի տարիկային փուլերում հանդիպող երևույթ։ Հոգեվիճակ։ Երիտասարտները խանդում են մեկը մյուսին, երբ հանդիպում են։ Հետո ավելի են զևավորվում, ամուսնանում են, նորից են խանդում։ Այստեղին ամուսին, ամուսնական փող հարաբերությունների, ընտանեկան փող հարաբերությունների դաշտում շարունակում են եւ լինում են խանդի երևույթներ, խանդի դրսևորումներ։ Բայց այդպես էլ կարծես թե մարդիկ հանդեպես իմ մասնագիտական փորձն են ցույց տալիս, թե կանայք Եվ թե տղամարդիկ հոգեբանական երևույթները իսկ այս դեպքում մեր પરાգայում, մեր օրվա թեմայի շրջանակներում Խանդի երևույթը կարծես թե քիչ են փորձում ճանոթանալ, քիչ են փորձում ուսումնասիրել, խիստ հոգեբանական, խիստ մասնագիտական տեսանկյունից։ Քիչ են փորձում, եւ դրա համար ամենա տարբեր սխալ պատկերացումներ կան Խանդի երևույթի մասին։ Օրինակ Շատ հաճախ դուք եք լսած կլինեք, ասում են, եթե խանդում է, ուրեմն սիրում է։ Եթե խանդ չկա ամուսնական կյանքում, կարծես թե հարաբերությունները տակ չեն։ Երբեմն նույնիսկ պատահում է որոշ եւ կանայք եւ տղամարդիկ անդրադառնալով խանդի երևույթին, առաջ են քաշում այնպիսի միթք, որ թեթև խանդը կամ ինչ որ աստիճանի խանդը նպաստում է կապին։ Եպալն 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 Թույլտվեք չհամաձայնել այս տարածված կարծիքների հետ եւ փորձեմ այժմ իմ մեկնաբանությունը տալ հանդ երևույթին Անշուշտ իմ մեկնաբանությունը լինելու է հոգեբանական մեկնաբանություն հոգեբանության տեսանկյունից բերված մեկնաբանություն այսպեսով Խանդը հարգելի հերոստադի դոխ ինքնասիրության վիրավորանքի հետևանք է կրկնում եմ խանդը ինքնասիրության վիրավորանքի հետևանք է երբ անձը մարտը իր ներսում իր եսը իր ինքնությունը իր մեջ նստած անձը այն կախնի փոքր հրեշտակը որ յուրաքանչյուր մարտ կրում է իր ներսում կինը կամ տղամարդը երբ այդ ինքը իր ներսում Այսինքն ինքնասիրությունը վիճաբորվում է ն սեմանում է ինչ որ մեկի ազդեցության հետևանքով ինչ որ մեկի պատճառով առաջանում է խանդի երևույթը այսինքն խանդը երրորդը դառնալու վիճակի հետևանք Հ, որ է որևէ կնոջ կանքում կարող է հայտնվել ինչ որ մեկը այնինչ արդեն կարմի տղամարտ Որևէ տրամաշտուկանքում կարող է հայտնվել ինչ որ մեկը այնիշ կարգին։ Եվ այս երրորդը դարձած անձի ակամա երրորդ դյութակ անվանենք, երրորդ անձ անվանենք, երրորդ կողմ անվանենք այս վիճակում հայտնվածը։ Ակամա սկսում է իր ներսում հոգեպես, իր ներաշխարհի հոգեական ճերմերում զգալ ինքն իրեն վիրավորված։ Իր ինքնասիրությունը, այսինքն ինքը իր մեջ իրեն վնասված եւ մեջտեղ է գալիս խանդի երևույթը։ Ուրեմն յուրականջուր մարտ, յուրականջուր կին, յուրականջուր տղամարտ, ընդհանրապես յուրականջուր անձ ունի իր մեջ իր մասին որոշակի պատկերացում։ Մարտը ինքն իր ներսում իր մասին կերտում է որոշակի պատկեր՝ ընդհանրի ընդհացում որոշակի կերպար, որոշակի կարգիկ կամ կարգիկների համակարգ եւ առաջնորդվում է իր հանդեպ ուրիշների վերաբերմունքը գնահատելիս, ուրեմն իր նկատմամբ ուրիշների վերաբերմունքը գնահատելու ընթացքում առաջնորդվում է այդ կերպարի պահպամամբ։ Այսինքն, հարգելի հրոստի դող։ Մաստը իր մեջ երբ կերտում է իր մասին պատկերացումների համակարգ, փող հարաբերությունների ընդհացքում այդ համակարգը համարում է ճշմարիտը ճիշտը եւ հարաբերությունների ընդհացքում աշխատում է ճշտpanեն իր մասին իր ներսում ունեցած կարծիքը խանդի երևույթը այստեղ որտեղ է խանդի երևույթը այնտեղ է երբ քինը իր մասին վերցնենք կնոջ օրինակը այնուհետև կանդրադառնանք տղամարդուն քինը Իր մասին, իր ներսում, կերտել են ինչ որ պատկերացում։ Ինչ որ կարծիքների ամփոփ բնութագիր ունեն, ինքն իր մասին իր ներսում։ Եվ ահա, նրա ամուսինը, կամ նրա կողքի տղամարդը փոխարինում է այդ կնոջը մեկ ուրիշով։ Այս կնոջ մեջ փլուզվում է պատկերացումների իր մասին, սեփական անձի մասին ունեցած պատկերացումների համակարգը։ Ինչու՞, որովհետև վնասվել է ինքնասիրությունը։ Ինչու՞, որովհետև ներսում անձը գրել է բարոյահոգեբանական հարված։ Վերադառանք տղամարդու Երևույթին։ Տղամարդու բaragayumնույնպես այստեղ երբ խոսում ենք մարտկանց մասին, մարտ Երևույթի մասին, արտեն սերը այնքան է էական դերունչանակություն ունի, բայց այնու ամենայնիվ այն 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 քննարկենք նաև տղամարտու վիճակը։ Տղամարտը նույնպես են իր մեջ իր մասին պատկերացումներ եւ ահա տեսնում է, որ իջ կողքիկինը կին կամ ինկերուհի էական չէ փոխարինել նրա ներկայությունը հոգեկան ներկայությունը մտքում, սրտում կամ կյանքում մեկ ուրիշով ինքնասիրության վնասվածք ինքնասիրության վիճաբորանք եւ եսի գրած հարված Շարունակենք։ Շարունակենք, որովհետև զրույցը եւ այսօրվա թեման բոլոր դեպքերում արժան է, որ մենք առավելապես խորանանք եւ փորձենք ընתհաճերդերը ծածել։ Խանդ, այսինքն՝ այսօրվա թեմայի հոգեբանական կողմը։ Այսպեսով։ Հարգելի ուստիդող, ինքնասիրության վիրավորանք, ինքնասիրության վիրավորանքից ծնված այդ զգացումը հոգեբանական։ Ամշուշտ կարող է լինել նաեւ երևակայական կամ ինչպես տարածված է ասել հիվանդագին խանձ սա այն վիճակն է սա հոգեբանական այն ապրումն է ներ հոգեկան այն վիճակն է մարդու անձի անձնավորության որն առաջանում է ոչ իրական հարաբերությունների հետևանքով այսինքն մարդը մաշտ, մարդուն թվում է այդ անձին անձը ինքն իր մեջ յերևակայում է յենթադրում է եւ հայտնվում է Կարծեցիալ հիմքով խանդի հոկեվիճակի մեջ։ Կարծեցիալ, որովհետև նրան այդպես թվում է, շատ հաջախ, եւ կանայք եւ որոշ տղամարդիկ ունենում են այս երևակայական կամ հիվանդագին խանդը։ Նրանց թվում է, թե իրենց կանայք կամ ամուսինները, ընկերները կամ ընկերուհիները դավաճանում են, անհավատալի մեն։ Ինչ որ մեքն է հայտնվել, որը փոխարինել է իրենց, որը ելել է նրանց եսին անձնային արժեքներին վնաս։ Եվ այս հիվանդագին կարծեցյալ, երևակայող, ընդཐաձյալ վիճակը հոգեբանորեն mashtun տանում է փակուղի։ Անձը սկսում է ինքն իր մեջ թերագնահատված զգալ իրեն։ Իր ներսում, իր մասին ունեցած պատկերացումը փշրվում է Եվ բնականաբար ça չի մնում միայն ներ հոգեկան աշխարում որպես ներքին վիճակ։ Դուրս է գալիս այն եւ մարտալարածը իր կյանքում, իր հարաբերություններում, թե իր կնոջ հետ, թե իր ամուսնու հետ կամ ընտանրապես։ Սկսում է արդեն թերarjեքով, թերarjեքավորված, թերագնահատված, ճզմված, ծնշված հարաբերություններ ունենալ։ Այսինքն ինքն իրեն ներկայացում է անկախ իր գիտակցությունից, անկախ կամքից, որտեղ այդ վիճակը իր հոգեկան աշխարում է ներսում է, որպես ճնշված, մերժված, շփրդված, վիճաբորված, լքված անձնավորություն։ Գիտեք, Երևական խանդը մարդուն կարող է հանգեցնել ըմբուծ մինչև հանցակործություն։ Որոշ տղամարդիկ ծույցը центру վալ պատմության մեջ կան այդ փսի օրինակներ մարտային պատմությունն է նայեմ ներօրյա որոշ տղամարտիկ գնում են ծայրահեղ քայլերի բռնության հանցագործության որոշ կան այդ նույնպես գնում են ծայրահեղ քայլերի բռնության հանցագործության Երևակայական եւ հիվանդագին խանդը բուժելի է կարառաբարելի է հոգեբանական եւ բազմաթիվ այլ մաստագիտական միջամդության կամ մասսայդական աջակցության հետևանքով լիովին հնարավոր է կանոնավորել եւ լիովին հնարավոր է մարտկային փոխհարաբերություններում հիվանդագին խանդի արկայությունը կարգավորել կառավարել։ Ուզում է արդյոք անձը։ Ցանկություն ունի արդյոք անձը։ Բայց որ մտի մարտը ցանկություն ունենա եւ ուզենա, պիտի գիտակցի, պիտի հասկանա, որ ինքը կարիք ունի, պահանջ ունի օգնության։ Այնպես որ հարգելի հրոստադիտող։ Երբ դուք ձեր կողակցի կողմից նկատում եւ տեսնում եք, երբ դուք զգում եք, որ հիվանդագին եւ երևակայական խանդ ունի ձեր քինը կամ ձեր ամուսինը, մի ուշացեք, մի ձգծկեք, մի անտեսեք, մի փորձեք ծածկոցով փակել այս կամ այն հարակից երևույթներով կծկել այդ բարձ եւ այդ շատ լուրջ քայքայումներ առաջացնող հոկեվիճակը հիվանդային եւ երևակայական խանդը անհամեմատ ավելի աղետալի է հոգեբանական առումով անհամեմատ ավելի վնասակար է քին տղամարդ փոխաբերություններում քան առողջ խանդը որովհետեւ առողջ խանդի պալակայում մենք ունենք իրական փաստի արկայություն այսինքն իրոք դրսում անձրև է եւ մարտը թրջվել է ծառը կտրելեն Եվ հիմա տերևներ չունի։ Սա իրական է։ Այսինքն, խանդ է, բայց իրական հիմքով։ Երևակայական խանդի պալագայում մենք ունենք հիվանդագին հոգեվիճակ։ Մոլուցկ, կախվածություն, վնասված անձ։ Եթե այս երկու վնասված անձանց համեմատենք միմյանց, ասենք Միկին, որը հիվանդագին խանդի մեջ է, եւ մի տղամարդ, որը առողջ խանդի մեջ է, այս հիվանդագին խանդի մեջ գտնվող կինը իր ներաշխարում ան համեմատ ավելի անկառավարելի է, որովհետև երևակայության դաշտում է, որովհետև չունի փաստ, եւ երևակայությունը որքան ընդարձակվում է, այնքան կարծեք դիզերքի պես երկնքի աստղերի պես սահման չի ճանաչում։ Իսկ երբ որևէ երևույթ սահման չի ճանաչում, հենման կետ չկա, շոշափելի հենարան չկա, անձ սկսում է ան համեմատ մեծ հոկեական տատանումների մեջ ապրել։ Այնбес որ Հիվանդագին եւ երևակայական խանդը խիստ կորցան արալ է եւ փոխհարաբերություններում ընդանեկան կին տղամարդ ընդհանրապես եւ անձի համար։ Хари geliyorrsadı doğ. Bolor депкерում եւ bolor paraganerum իհարգե Անդանեկան ամուսնական կամ ընդհանրապես ցին տղամարդ փոխաբերությունները մի նպատակ ունեն՝ յեր չանգացնել միմյանց, լրացնել միմյանց եւ ձերք-ձերքի կառուցել կյանքը միասին, մեկտեղ։ Իմ այս միասինից գացողությունը ամրապնդելով։ Գիտեք հնարավոր է բավականին լուրջ ձևով կանխել հանդիս գացումը։ Եթե հանդը մեջտեղ է եկել, Երևակայականի մասին եմ խոսում։ Միասնականի դիտակցությամբ, մեկտեղ եւ միասին լինելու զգացողությամբ կարելի այն առաջարարել։ Իհարկե, ça առաջին քայլն է։ Հետագա ընթացը արդեն մասնագիտական արդյակություն։ Բայց Այն բնորոշ է մարտկանց։ Այն առանձնահատուկ է մարտկանց։ Եվ բոլոր մարտիկ այս կամ այն ճապով ապրում են այդ զգացումը։ Նույնիսկ երեխաները ունեն խանդի զգացում։ Փոքրերը, դուք աշակերտի եթե նայեք կամ դիտեք, երեխաները նույնպես ունեն իրենց տարիքին եւ իրենց գիտակցական մակարդակին բնորոշ խանդի զգացում։ Երեւույթը լինելով բնորոշ բոլոր մարտկանց եւ Բնութագրական մարտարալացի համար բոլոր դեպքերում պետք է կառավարվի։ Լինի այն իրական հիմքով թե ոչ իրական հիմքով, ասիկեն հիվանդային եւ Ելևակայական։ Իրական հիմքով խանտասելով մենք նկատի ունենք հետեւյալը։ Երբ որևէ տղամարտ վերաբերմունքի մեջ իս ուրիշ մի կնոջ կարող է վնասել եւ վիրավորել իր կնոջ ինքնասիրությունը, երբ իր պահվածքի մեջ կարող է լինել անզգույշ, ամբույթ եւ ան հարգալից իվիսկ կնոջ նկատմամբ ցույց տալով դրական վերաբերմունք մեկ ուրիշ դիքնոջ սա իրական խանդն է նույն բանը կնոջ բaragayu սա կարելի է խոսել զրուցել վերլուցել եւ parzabanel գուցե գայթակղված է գուցե գայթա պահի ազդեցության տակ ինչ որ warkagiz է եւ այդ փոխարաբերությունը խորքային չէ այդ mashtu pahvatski մեջ այդ mashtu կնոջ կամ տղամարտու warkagizi մեջ չկա իրական ներժում իր կողքին գտնվողի նկատմամբ կնոջ կոմից տղամարտու եւ տղամարտու կոմից կնոջ զրույցը վերլուծությունը բաց խոսակցությունը միմյանց հետ կարող է արմատապես թեթեվացնել եւ նույնիսկ ինչ որ çapով լույսում տա իսկ եթե այդ զրույցի եթե այդ պարս խոսակցության ընթացքում դուք կտեսնեք որ չեք կարող հասկանալ ձեր զուգակից ընկերոջը հարգելի հրոստադիդո անպայման ձեզ անհրաժեշտ է մասնագիտական աջակցություն անպայման որևէ մասնագետ անպայման նկատի ունեմ որևէ հոգեբանական ծառայություն մատուցող մասնագետ անպայման կարող է ձեզ օգնել իհարկե դուք կարող եք նաև ինձ դիմել բայց աստեն դա ձեր ընտրության խնդիրն է։ Ոնի թողեք, որ խորանա երևակայական կամ իրական հիմքով խանդ առաջացած սրած հոգեվիճակը, որովհետև ինչպես դες բացադրեցի, ինքնասիրության վիրավորանքի հետևանք է խանդը։ Իսկ եթե ինքնասիրության վիրավորանքի հետևանք է, նշանակում է այն քայքայում է, փլուզում է մարդուն ներքուստ պետք է լուտումներ տալ իսկ դուք կարող եք դա անել ինչպես ես եզ ես ասացի զրուցելով միմյանց հետ parzabanelov եւ կամ դիմելով մաստագետի Շառնագում ենք արգել յուստադիդող։ Շանթ հեռուստանյալության եթերում կարողիներ հոգեբանական զրույցների ցրագիրն է Ձեզ հետ դոկտոր Գագիկ Մելքոնյանը։ Պարզապես հիՇեցնեմ ձեզ որ յուրաքանչյուր Կիրակի ցերեկ ժամը 10:30։ Մենք Ձեզ հետ միասին՝ միանալով ձեզ, զրուցելու ենք մարդկային փոխհարաբերությունների, ընտանեկան փոխհարաբերությունների, ծնողներ, զավակներ փոխհարաբերությունների մեջ արկա հոկեբանական երիտուների մասին Դուք եթե ունեք հետաքրքրություն այս նյութերի նկատմամբ կարող եք յուրաքանչյուր Կիրակի ցերեկը 10:30-ին անալ Շանդ հերուսայγγελության Իսկ այժմ ես շարունակեմ օրվա նյութը Մենք այսօր ձեզ հետ միասին զրուցում ենք խանդ Երևույթի մասին Խանդ Որպեսզի ձեզ հիշեցնեմ որ եթե խանդում է ուրեմն սիրում է Խանդի արկայությունը ցույց է տալիս կամ বেরում է կապի ամրության ամուսինների մեջ։ Ճափավոր խանդը օգնում է ամուսիներին։ Սրանք բոլորը ոչ ճիշտ եւ ոչ օկտավետ գաղափարներ են։ Խանդը որևէ արդյունություն չունի սիրո հետ։ Խանդը ինքը որবেশ երևույթ ինքնին վերծրած բացարձակապես այլ դրութիան։ Բացարձակապես այլ հարաբերությունների բախման հետեվանքে խանդը անձի մարդու ինքնասիրության վիրավորանքից ծնված հոգեվիճակի։ Մարտիկ սկսում են ապրել խանդի զգացում, երբ վիրավորված է լինում նրանց ինքնասիրությունը։ Այսինքն, երբ ամուսինները կամ կինը եւ տղամարդը տեսնում են իրականում կամ ենթադրում են, մենք անդրադարձանք նրանց бережի մասում որ ի՞նչ որ մեկը փոխարինել է իրենց, որ ի՞նչ որ մեկը կարող է փոխարինել իրենց։ Եվ այս կապի մեջ անձաբրում է իր հոկեգան աշխարում ցանըr եւ լուրջ կահավիժում։ Մարտն իր ներսում սկսում է իրեն զգալ վիրավորված, անպետք եւ այդ փոխհարաբերությունների մեջ չկայացած։ Իհարկե, ողջեր եմ հերոստատիդող։ Քին՝ տղամարտ փոխաբերություններում, ինչպես արդեն նշեցինք, խանդ դիզգացում լինում է, սակայն ես այս բաժնում կuzեմ ավելի շատ ձեզ հետ խոսել այն մասին, որ չմոռանանք յուս կարևոր խնդիրը՝ յուս կարևոր եւ էական հոգեբանական գործոնը։ Քինը կերտում է տղամարտուն եւ տղամարտը կերտում է կնոջը։ Այսինքն Եվ ամուսնական փոխաբերություններում, որոնք ամենակայուն, ամենաճիշտ եւ ամենաառողջ մարstdային փոխաբերություններն են, այսինքն ընտանիք։ Եվ ënկեր-ënկերուի փոխաբերություններում, որը տանում է դրան, տեսի ընտանիք։ Կինը կերտում է ամուսնուն եւ ամուսինը կնոջը։ Պարզապես հաշվի առնելով հասկանալով եւ ընդունելով այս կարեվորագույն գործոնը, փաստը ֆիստոկտավեդ է կնոջ համար հաշվի առնել, որ իր խանդի զգացումը քայքայելով իրեն անտեսանելի ճեւով քայքայում է եւ իր ամուսնուն իր ինքերօջը հասկանալ տղամարդուն, որ իր խանդի զգացումը անտեսանելի ճեւով քայքայելով իր ներաշխարը, նույնիսկ անտեսանելի ճեւով քայքայում է նաեւ իր զուգակցի ներաշխարը։ Ինչու՞, որովհետեւ խանդի զգացումը չի մնում հոգեկան աշխարում, մտքում, սրտում, այն դուրս է գալիս փողարաբերություններ մարտիկ առանց զգալու բերում են այն իրական փողարաբերությունների դաշտ եւ ի՞նչ է տեղի ունենում քայքայվում է կապը որովհետեւ խաղաղ չէ մարտը տղամարտը խաղաղ չէ իր կողքինի հետ շփվելիս երբ ունի խանդի զգացում նրաներսում քաոս է կինը խաղաղ չէ նրաներսում նույնպես քաոս է այսինքն որն է հետեւությունը Խանդի զգացումը պետք է կառավարել մասնագետի աջակցությամբ։ Խանդի զգացումը պետք է կառավարել զրույցելով, զրույց վարելով կողակցի հետ։ Խանդի զգացումը պետք է ընդհանրապես կառավարել հակառակ պարագայում, խանդը ինքն է սկսում տնորինել կին տղամարդ փոխհարաբերությունները, որով մանավանդ երևակայական խանդը, մանավանդ հիվանդագին խանդը, որովհետև այն վերցնում է Հորձանուտի մեջ մարտուհիների աշխարը, հիշեք, ինքնասիրության վիրավորանք, ինքնագնահատականի իջեցում, իր մասին ունեցած պատկերացման եւ կարզիկի փլուզում, այս տեսի հոգեվիճակում կտնվող մարդը ինչպես կարող է առողջ շփում ունենալ։ Այս տեսի հոգեվիճակում կտնվող մարդը ինչպես կարող է իր փոխհարաբերություններում քին կամ տղամարդ ինչպես կարող է հարաբերությունների ворակ ապահովել անհնար է parzapes batsarvume ուրեմն հաշվի առնելով որ հնարավոր է կառավարել խանդը եւ լուսումներ տալ նրան շատ ճիշտ կլինի parzapes զրույցի միمیانց հետ կին տղամարդ ամուսիններ զրույցի միջոցով parzabanel երեւույթի հիմքերը 1 հավատալ միمیانց խոսքին 2 Եվ եթե այս զլույցները չեն կարողանում ոգնել եւ բացահայտել ապադիմել մաստագետի։ Հարգելի հրոսդիդոխ, ընդհանրապես այն ամուսնական մարտկային փոխհարաբերությունների մեջ, որտեղ դուք ունեք անհասկացողություն, կամ դժվարություններ, մի փորձեք լուծումներ գտնել ընկեր, ընկերուհի, բարեկամ, ծուրջի ցեղան, չգիտեմ, թմրատեղ, ալկոհոլ կամ Երբեմնն էլ ամուսնական անհավատարմություն մի փորձեք այս ճանավալով դրանք լուծումներ չեն։ Հարստացրեք ձեր գիտելիքները հոգեբանության բնակավառում եւ դիմեք մասնագետներին։ Ձեր գախտօջախում կան հայ մասնագետներ, որոնք ձեր ցանկացած ընտանեկան եւ ամուսնական փոխհարաբերությունների մութ կամ դժվար հարցերը կարող են ճարզաբանել։ Դուք կարող եք նաև զանգահարել իմ գրասենյակ։ Տեսնում եք հերահոսահամալը ձեր էկրաններին։ Այնбеս որ ինչպես Խանթ Երևույթը, այնбеս էլ ընդհանրապես մարտկային փոխհարաբերություններում արկածժვალությունները պետք է բարձաբանվեն։ Ամուսինները կերտում են միմյանց։ Զույգերը կերտում են միմյանց։ Նրանք ժամանակի ընթացքում բավականին ընդհանրական արժեքային կարևորության եւ արժեքային համակարգի էական կողմերով նմանվում են միմյանց եւ ինքնասիրության վիրավորանք, այսինքն խան, որը ծնում է խանդ, այս երևույթը բացարձակապես չի նպաստում ամուսինների փոխ ըմբռնմանը։ Եթե կունենanak ընտանեկան կամ մարտկային փոխհարաբերությունների դժվարություններ, փորձեք դիմել մաստագետներին, այդ թվում նաեւ իմ, իմ գրասենյակը։ Բախտանակինքներ եք դες եւ բոլոր նրանց, ում դուք սիրում եք։